温かいし、審査員の皆様、お集まりの皆様、こんにちは。お忙しいところ、この会場にお集まりいただき、ありがとうございます。Հարգարժան պարանդեսպան, սիրելի մասնակիցներ եւ հյուրեր, ուրախ ենք այսօր ձեզ ողջունել այս զահրիճում։ Հոնչիցը, Արմենիայի հոնջայքը, բունկա կորիու սենտա, իրոհանո ինիչիավիչիվնի ոյտե, Արմենիատե դայնի կայ, նիհոն ոնգակ սայ, նեիրոգա կայսար իտաշիմաս։ Հոնչիցը շկայվո, ստոմեսասետե իտադակիմաս, Եմատո շուշանդես։ Իրոհա հայ ճապոնական դրսական և մշակութային փոխանակման կենտրոնի անունից կրկին ողջունում ենք ձեզ Հայաստանում ճապոնական հիաշտական երկրորդ մրցույթ փառատոնի շրջանակներում։ Այսօրվա մրցույթ փառատոնը կվանեն Շուշաննա և ես Էմմաս։ Մաձու կոնոպա օկարիտե, հոնջիցնո ոնգա քսայնո կայսանի ատարի, ոգեորոքու իտադայիտա մինասամա, ձայ Արմենիանի հոնտաշպան, կոնոկայ ջոո տերկյոշտե կդասատտա ռոշա Արմենիա դայիվակը, կիգյոկա, Toshoka, minasan no ankeru Hiroki sama, hotelier sha sama, yokogai sha Sarara Travel sama, media gain sha sama, jewelry shop man sama ni kansha no ii o arebashitai to omoimasu. Gokyoroku itadaki makoto ni arigatou gozaimasu. Nah, tsankanaik men khori shnakavitsuna haytvel paratoni ajakitsnerin. Hayastanum Japoniayi desvanatana Հայ-ռուսական համալսարանին փառատոնը հյուրընկալելու համար Հայաստանաբնակ ճապոնացի գործարար Հիրոկի Տաչիիրին մրցույթի մրցանակային ֆոնդին աջակցելու, ինչպես նաև մեդիա-գրուպ կազմակերպությանը ինֆորմացիոն աջակցություն ցուցաբերելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում նաև հոտելիեր կազմակերպությանը, PN կազմակերպությանը և ASI Ararat Travel տուրիստական գործակալությանը։ Կատեգորիա կուրայմաշտանոդե Taikaino saigoni kinita shujousha o erapi kudasai. Մինչ առաջ անցնելը ցույց տվեք նշել, որ բացի գլխավոր մրցանակային տեղերից, այս տարի մրցանակային տեղ ունենք նաև հանդիսատեսի համակրական բանակարգում։ Ուստի, սիրելի հանդիսատես, քվեարկեք ձեզ դուր եկած մասնակցի օգտին, նշելով նրա համարը ձեզ նախորդ դրված հրթիքների վրա։ Այժմ խոսքը սիրով տրամադրում ենք Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Յամադա Ջունի։ Հարգարժան հյուրեր, տիկնայք և տրվունենք։ Շնորհավորում եմ ճապոնական երաժշտական երկու փառատոնի կապակցության։ Ես հատիվ ունեմ քրուկին հրավիրված լինել այս տարի։ Հոկոմատը ですね、ですね、今日は皆さん第2回のプレゼおめでとうございます。あ、ガキナ、感謝の話をするですね。アルミゲネ来てちょうど1年になります。あ、バーは俺、メクタリンでならない、チェセケレンハヤスタン。ですが、去年1年間で一番、1年振り返ると、去年1年間で一番、思い出に深かった行事は、この第1回の。 ヘダタクスハヤスケメトマイスランサスメクタルはブラアメナトパボリチョジョサロマボリエレイサマルダヘツネロパラトンネレ。あの、今日もたくさんの方が参加されていますし、あのすごく審査員が決めるのが大変だと思いますけど、あの頑張ります。アイソルマスナキスネルシャテンイェフガルツマメスハマジュリハマシャテジバレドリツンガタレレバイスメンクカネクメシアメ Քանի որ Հայաստանում ամեն մարդ երաժշտական հանճարի։ Սարիմոնի դեսնե, անո մինասանգա ունդանի շոկեմե նիհոն ոնգակո շոկաշտե կդասատա որենի դեսնե, չոտ հազուկաշի դեսկերոմո, 私がちょっとだけアルメニアの音楽をやらせていただきます。お礼ですもんね。ちなさつはなかんかる、バスカーニバルデスパンのインクアーテン、ハイダーレスドラマスイエスザセン、ボライソー、イシノラカウツー、ナイス、ゲラシタカンパラトニー、デスパンのお兄ちゃさまのなかんかる、カタルー、ゲラシタカン、アイスペティン。
では今日は本当に皆さんお集まりいただきましてありがとうございます。ぜひ盛り上がってですね、楽しい催しになることを期待しております。Շնորհակալություն բոլորին, որ հավաքվել եք, և ես հուսով եմ, որ բոլորդ կվայելեք այսօրվա երեկոն։ Շատ շնորհակալություն։ Յամադա դաշի, արիգատո գոզայմաս։ Շնորհակալություն բոլորդ, պարոնդեսքան։ 次に仲裁者を代表いたしまして、いろはセンターのルサンホチキャン会長よりご挨拶がございます。Հիմա կազմակերպչական կոմիտեի անունից ելույթ կունենա Իրոհա կենտրոնի հիմնադիր նախագահ Ռուզան Խոջիկյանը։ Ես ներողություն եմ խնդրում, տեխնիկական խնդիրներ առաջացան։ Ես դեմ եմ հրավիրում այսօրվա մեր փառատոնը հյուրընկալած Սլավոնական համալսարանի հումանիտար ինստիտուտի տնօրեն Արմեն Սարգսյան Գագիկ Զարզանդևիչին. Եթե կարելի է, երկու հոգի դեր կողմից